սաթերը վս կովիդի դեն պայքարի հիմնական խնդիրներից նաև մեկն է, այսինքն ընդհանուր սպեկտրում բժշկական համակարգից դուրս ևս մեկ խնդիր կա՝ տեղեկատվական պայքարը, և սա ոչ միայն Հայաստանում է խնդիր, այլ ամբողջ աշխարհում, արդեն անգամ Եվրամիությունը և Եվրոպական հանձնաժողովը պարբերաբար հայտարարություններ են անում, փորձում են դիտարկել լուծման տարբերակներ, և հստակ է, որ սա համաշխարհային նաև պանդեմիային զուգահեռ ինֆոդեմիային, ինչպես արդեն նաև անվանում են բնորոշել, այսինքն հստակ բնորոշում են անվանման են բնորոշել. Ես ուզում եմ շեշտել, որ Հայաստանը առավել խոցել է այս տեսանկյունից, որովհետև այն ամենայնիվ պետք է հասկանանք, որ մեր հասարակությունը մեդիագրագիտության բավական լուրջ ոչ այնքան զարգացած մակարդակ ունի, և շատ ավելի խոցելի է ցանկացած fake news-ի, ցանկացած ապատեղեկատվության առումով, բայց եթե հիմնականում աշխարհում որոշակի այդպես ուղություններով են արդեն իսկ արվում այդ կամ տարածվում այդ տեղեկատվական հոսքերը, ապատեղեկատվական հոսքերը, ապա Հայաստանում մենք ունենք նաև տեղական ապատեղեկատվություն տարածողների մի ողջ խումբ, որոնց մասով բավական հետաքրքիր վերլուծություններ արել վերջերս մեդիայի ՄՀ-ի նախկին Ինտերնյուս, այսօր Մեդիանախաձեռնությունների կենտրոնը, և հստակ ցույց տալով նաև, որ այն բոլոր հիմնականում հատկապես վտանգավոր է հենց բժիշկների, այն բոլոր բժիշկները, որոնք ապատեղեկատվություն են տարածում, ունեն որոշակի քաղաքական առնչություններ և քաղաքական նպատակներ, և Հայաստանում հստակ էր, որ ի սկզբանե տարվող այս ապատեղեկատվությունը խնդիր ունի նաև որոշակի քաղաքական որոշ նպատակներ լուծելու, և դա թերևս առավել վտանգավոր է դարձնում, և շատ ավելի վտանգավոր է դարձնում խնդիրը։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիգին Աբրամյան։ Պարոն Մարտիրոսյան, խոսք ցանկանում եմ ձեզ փոխանցել նույն թեմայի վերաբերյալ ձեր կարծիքը, և իհարկե երկրորդելով Տիգին Աբրամյանին ասեմ, որ իսկապես մենք գտնվում ենք մեր սենյակներում միայնակ և մենակ, դրա համար մենք չենք կրում դիմակներ, և բոլորին իսկապես խորհուրդ ենք տալիս հետևել պարետական կանոններին և ցուցումներին, կրել դիմալ, ախտանել ձեռքեր և պահել ֆիզիկական պատշաճ հեռավորություն։ Պարոն Մարտիրոսյան, խնդրեմ։ Բարև ձեզ, ես կփորձեմ Տիգին Աբրամյանի ասածները, որպեսզի չկտնեմ, մի հատ ուրիշ կողմից դիտարկեմ։ Այս կորոնավիրուսը իհարկե շատ հետաքրքիր երևույթ է, որովհետև այնքան խնդիրներ բացահայտվեցին և դառնալ այսպես շատ ակնառու, և խնդիրներից մեկն այն է, որ պարզվեց, որ ոչ միայն ապատեղեկատվության աղբյուրներ կան, բոլորս էլ լավ տեսնում ենք, որ կան ապատեղեկատվության ֆաբրիկաներ, համ միջազգային բնույթ ունեն, համ ներքաղաքական Հայաստանում, նաև կապում եմ տնտեսական ոլորտում է, այս ամեն ինչը նաև աշխատում ունեն հավեսով, բայց պրոբլեմը նաև նրանում է, որ այն աղբյուրները, որոնք այսպես ասած լեգիտիմ աղբյուրներ են, որոնք վստահելի աղբյուրներ են, նրանց հետ էլ խնդիր կա։ Ամենավառ օրինակը դա օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունն է, որը օրինակ մի օրվա մեջ հայտարարեց, որ ուրեմն ասիմ ուրեմն հիվանդները չեն վարակ, և Facebook-ը իրեն զգուշացրել էր առաջին նորության վերաբերյալ, որ ինքը կեղծ նորություններ ա տարած, այսինքն Facebook-ից ստացել էր զգուշացում առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից տարածած նյութը, հենց իրենց հղումով տեղադրված նյութը, որպես ապատեղեկատվություն, այսինքն այստեղ կա պրոբլեմ, և երբ որ շատ հաճախ մարդկանց մենք մեղադրում ենք, որ հերիք եղավ ապատեղեկատվություն տարածեք, մի հատ մտածեք, այս արեք, այն արեք, մի հատ մեդիա գրագետ եղեք, և այլն, բայց
ինչ անես, երբ այսենց բարադրությունը տիրում ներքևից մինչև վերև։ Այնպես որ իրականում սա ցույց է տալիս, որ մենք շատ բարդ խնդրի առաջ ենք կանգնած, հենց որ իրավիճակը ստանդարտից չկա տենց աղբուր, որին կարել է անվերապահորեն ավատալ, նենց որ պետք է դարնալ խիստ կասկացամիտ և չավատալ ոչ ոքի, փորձել համադրել հրանավորինս և ժամանակի ընթացքում դիտարկել նորություներ, այլ ոչ թե այս պահի։ Նենց որ հիմնական խնդիրը հենց նրանում է, որ սոցիալական ցանցերի կողմից տեղեկատվություն անկան արագ է տարածվում, որ դա մի կողմից թույլ է տալիս ապատերեկատվությանը շատ արագ տարածվել, բայց նաև բերում է նրան, որ այն աղբյուրները, որոնք պետք է վստահելի լինեն, իրանք տեմպի տակ ընկած սկսում են, ինչ ասեմ, նաև պոպուլիզմից ելնելով, որը մարդկանց դրդում է հենց այդ նույն սոցցանցերը, անընդհատ գեներացնել տեղեկատվություն, որը ապակողնորոշվում է բոլորիս։ Հենց որ ըլևոր իմ կասած պատկերացումով իրավիճակը շատ երկար պետք է նաև գնահատել, հասկանալ այս ստրատակից, որտեղ են ստանդարտ բաները, որի մասին մենք խոսում ենք մի տարի առաջ մեծագրագիտության տեսանկյունից, շատ բաներ արդեն չեն աշխատում։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, պարոն Նավասարդյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, նույն թեմայի վերաբերյալ ձեր կարծիքը, խնդրեմ։ Կարծում եմ, մենք այդ հարցերը քննարկելով շատ դեպքերում շփոթության մեջ ենք ընկնում և խառնում ենք տարբեր հասկացություններ, ապատեկատվությունը խառնում ենք տարբեր վարկածների հետ, որտեղ պարզ է, որ եթե գործ ունես մի նոր անծանոթ երևույթի հետ, ապա դա բացատրելու համար կարող են լինել տարբեր տեսակետներ, տարբեր մոտեցումներ և նույնիսկ ամենաբարձր որակավորումը ունեցող բժիշկները կարող են ունենալ հակասական կարծիքներ։ Եվ պարզ է, որ այդ տարբեր վարկածները տարածվելու են և մի կողմը մյուս իր հետ համաձայն կողմի տարածած տեղեկությունը կարող է ապատեկատվություն կոչել, այն դեպքում, որ դրա ընդամենը այլ կարծիք է, այլ մոտեցում է եղած խնդիրներին, և ինչպես շատ ճիշտ նշեց Սամվելը, նույնիսկ այն կառույցները, որոնք կարծես թե պիտի անվերապահորեն վստահություն առաջացնեին, նրանց կողմից մենք շատ դեպքերում ոչ գիտակցաբար ապատեկատվության կամ ոչ ճիշտ տեղեկության տարածում ենք տեսնում։ Եվ այստեղ իհարկե շատ կարևոր է, որպեսզի մեծ պատասխանատվությամբ մոտենան այդ ամեն ինչին լրատվամիջոցների, երբեք չմտածեն, որ իրենք կամ իրենց ետևում կանգնած տարբեր քաղաքական բիզնես և այլ շրջանակները տիրապետում են բացարձակ ճշմարտության, այդպիսի բան չկա, և պարզ է, որ եթե խոսում ես ընդհանրապես այս խնդրի շուրջ, հնարավորինս շատ աղբյուրների վրա պիտի հենվես, հնարավորինս շատ վարկածներ ներկայացնես, որպեսզի մարդիկ հասկանան, ինչպիսի բարդ խնդիր է և ինչպիսի պատասխանատվությամբ պետք է մոտենալ ցանկացած վարկածների կամ տեղեկատվության նկատմամբ։ Եվ այսօր էլ մեր հաղորդման ընթացքում կարծես թե մենք հորդորել ենք, որպեսզի մարդիկ հետևեն որոշակի կանոններին, և մենք տեսնում ենք ինչպես ցուցադրաբար տարբեր հեռուստալիքներով մարդիկ հանդես են գալիս դիմակներով, այն դեպքում նույնիսկ երբ դրա կարիքը չկա, որտեղ եթե տաղավարը ախտահանվում է, եթե պահպանվում է անհրաժեշտ սոցիալական տարածություն, հեռավորություն, դիմակը միգուցե պարտադիր չէ, ասենք նախապատրաստական փուլում, ես երբ մարդիկ հագնում են միկրոֆոններ եւ այլն իրար մոտ են գտնվում, այդ պահին այո դիմակը անհրաժեշտ է, բայց հաղորդումը սկսելուց հետո դրա անհրաժեշտությունը չկա,
մանավանդ եթե այս շոկ ժամանակներում տաղավարներում էլ շոկ է եւ մարդիկ անընդհատ տարբեր արկաների ձեռք են գցում, հետո դիմակներն են դզում եւ այլն եւ այլն, դա բոլորովին լավ օրինակ չէ եւ փաստորեն մենք կարող ենք ստանալ հակառակ էֆեկտ, եւ մարդիկ մտածում են, դե եթե այս հեռուստատեսությամբ այս բժիշկները, չգիտեմ, փորձագետները եւ այլն խոսում են, բայց իրենց թույլ են տալիս անընդհատ դիմակը իջեցնել, բարձրացնել, ձեռք տար ամեն ինչին, միգուցե մենք էլ կարող ենք այդպես անել, եւ այստեղ ավելի շուտ ուրեմն մենք գործ ունենք ոչ միայն ապատեկատվության վտանգներին, այլ ընդհանրապես գիտակցության բացակայության հետ, թե ինչպես պետք է, ինչպիսի վարկագից պետք է դրսևորել այս պայմաններում. Պետք է հասկանանք, որ ցանկացած վարկածի տարածման հետևում կարող են լինել տարբեր շահեր, եւ պարտադիր չի, որ դա չարամտությամբ է արվում, ասենք որոշակի բիզնես ոլորտների ներկայացուցիչները ուղղակի կարող են այնպիսի տեղեկություններ տարածել, որ իրենց բիզնեսը հենց վտանգ չի, հա, զուտ իրենց շահերից ելնելով եւ որևէ ասենք չար նպատակներ չունենալով։ Նույնը կարելի է ասել քաղաքական շրջանակների մասին, որոնք նույնպես իրենց վերաբերմունքը տարբեր երևույթներին, այդ թվում նաև անհայտ երևույթներին, որոնց մասին խոսում են, ելնում են իրենց տվյալ պահի ներշահերից։ Դա իհարկե բարդացնում է իրավիճակը, եւ մենք բոլորս պիտի հասկանանք, ինչպիսի խնդրի առաջ ենք կանգնած։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Նավասարդյան։ Մենք նաև այս ընթացքում ստացել ենք հարցեր մեր լսարանից, Facebook-յան լսարանից, ու մենք այդ հարցերը եւս կհնչեցնենք, բայց մինչեւ այդ հարցերին անցնելը եւս մեկ կարճ հարց իմ կողմից, որից հետո կանցնենք այդ հարցերին։ Տիկին Աբրամյան, դուք նշեցիք, որ շատ հաճախ նաև սա իրականացվում է, ուրեմն տարբեր կողմերից ապատեգեկատությունը տարածվում է եւ դրա հետեւում կան որոշակի նպատակներ, Սամվելն էլ Մարտիրոսյան դրան անդրադարձավ։ Կխնդրեմ խոսեք նրա մասին, այ իմաստը որն է, կամ ինչու առողջապահական խնդիրներ ստեղծել, ինչու տարածել ապատեգեկատվություն, դա ինչ խնդիր կարող են դրանով լուծել, կամ ինչ հարց է դրանով լուծում։ Սա քաղաքական նպատակներ ունեցող է, առողջապահական խնդիրներ հարուցող տեղեկատվություն, ապատեգեկատվություն են տարածում։ Իսկ քաղաքական խնդիր եք տեսնում սրա հետևում, խնդրեմ։ Տեսեք, վերլուծելով այն բոլոր խմբերի եւ հիմնական խմբերի, ինձ լսում եք, որտեվ ես ինձ… Այո, այո, այո։ Վերլուծելով բոլոր այն խմբերի որոշակի հետաքրքրություններ եւ շահեր, հստակ տեսնում ենք, որ այնուամենայնիվ տարածվող ապատեղեկատվության եւ լիովին համաձայն եմ պարոն Նավասարդյանի հետ, որ հստակ պետք է տարանջատեք ապատեղեկատվությունը եւ բժշկական տարբեր վարկածների առաջ քաշելը, որովհետեւ այո, սա մի նոր նոր տեսակի որոշակի հիվանդություն է, որը դեռևս երկար պետք է ուսումնասիրվի, 1 տարի հետո կամ 1 ամիս հետո մենք կարող ենք ուղղակի հանգել, այսինքն բժշկական տարբեր ինստիտուտներ կարող են հանգեն բոլորովին այլ մոտեցման, կարող են ընդհանրապես դեղամիջոցների բոլորովին այլ բուժման դիտարկումներ անեն, բայց այն, որ սոցիալական հեռավորություն, այն, որ դիմակի հետ կապված շատ հստակ է 2-3 ամիս առաջ, որ հնարավոր է դիմակը առանձնապես օգտակար չլինի, որովհետև, բայց նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հստակ նաև հայտարարում էր, որ իր դիտարկումը հիմնականում այն է, որ ինքնաշեն դիմակներ կրեն մարդիկ, որովհետև բժշկական դիմակների սղություն է առկա ամբողջ աշխարհում, եւ դա առաջնային է ժիշկների համար, հա, այսինքն օրինակ տարբեր երկրներում, որոնք իմ ընկերները, որոնք տարբեր այդպես հիմնականում տեղում առնչվող իրենց տեղեկություններ էին ինձ հաղորդում, ասում էին, որ փողոցում անգամ կարող է այդպես պարսավանքի ենթարկում են, որ տեսնեն բժշկական հատուկ ռեսպիրատորներ են կրում, որովհետև մարդիկ համարում են, որ այդ պահին առաջնագծում կրվող բժշկի համար դա շատ ավելի առաջնային է։ Սրանք բոլորովին այլ հարցեր են, բայց այն, որ հստակ
որոշակի միտում ունեցող ապատեղեկատվություն է տարածվում, գոնե Հայաստանյան միջավայրում դրանք շատ հեշտ է նաև հստակ տեսնել, թե ինչու և ինչ հեռահար նպատակով։ Գոնե ես դեռևս մարտին, երբ արդեն իսկ հստակ էր որոշ խմբերի տարբեր դիտարկումներ, տեսնում էի, որ հիմնական նպատակն է պարզապես Հայաստանը գցել այնպիսի իրավիճակի, առողջապահական համակարգի կոլապսի հասցնել բավական դուրս թվերի միջոցով, որպեսզի և տնտեսական, և սոցիալական առումով, և բնականաբար նաև հենց առողջապահական առումով բավական դուրս ճգնաժամային իրավիճակում Հայաստանը հայտնվի, և տեսանք, թե հետո արդեն ինչ պահանջներ են դրվում կառավարության առաջա, որ դուք տապալել եք, դուք ձախողել եք այս ամբողջ գործընթացը և չեք կարողացել պատշաճ կերպով իրականացնել, այն որ սխալներ եղել են, թերացումներ եղել են եւ այլն, որևէ կերպ չենք բացառում եւ չենք հերքում, բայց այն, որ տեղեկատվական նաեւ այս հոսքերն են ազդել պատշաճ պայքարի վրա, հստակ է, որովհետեւ ես ինքս հաճախ երփողոցում մարդկանց ասում եմ, ինչու՞ չեք կրում դիմակը, ասում են, դե չի օգնում մեկ բժիշկներ, ասում են, մեկա չի օգնում, դա մեր շնչը կտրվում է, մենք թթվածին բավարար չենք ստանում եւ այլ եւ այլ, այսինքն սրանք են հիմնական մեսիջներն են, ուղերձներն են, որոնք տրվում են նաեւ հենց այդ խմբակների կողմից, որոնք շատերը որոնցից նաեւ հենց բժիշկ են, բայց սրանք վարկած չեն ակնհայտորեն, այլ հստակ ուղղորդված որոշակի ապատեղեկատվություն, որովհետև տեսնում ենք, թե նաև ինչ շահեր են սպասարկում։ Բայց մյուս կողմից ես շատ հստակ նաև ուզում էի ասել, որ հենց այսօր, այսինքն երեկ էր հրապարակվել, ես այսօր եմ տեսել Forbes-ում հրապարակված ամերիկյան ազգային ինստիտուտի կողմից իրականացված հետազոտությունը, որ դիմակները այս պահի դրությամբ COVID-ի տարածման ընթացքը նվազեցնելու ամենաարդյունավետ միջոցն է։ Հիմա սա այս պահի դրությամբ սա հաստատված գոնե հետազոտությունների միջոցով երկար ժամանակ որոշակի ընթացք իրականացված հետազոտությունների միջոցով հաստատված փաստ է։ Մեկ ամիս հետո սա կարող է հերքվել նորից, բայց գոնե այս պահին այն երկրները, որոնք պարտադիր դիմակի կրումը պարտադիր են դարձրել, հստակ է, որ իրենց երկրներում թվերը կտրուկ նվազել են։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ ապատեղեկատվությունը այս իրավիճակում բավական լուրջ է և ինչպես նաև վերջերս հենց մակներ նման ուղերձով որոշակի փոքր տեսանյութեր տարածում, ապատեղեկատվությունը այս պահին կյանքեր է խլում և իսկապես դա գոնե Հայաստանի նաև մակարդակում այդպես է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Մարտիրոսյան, նույն հարցը ձեզ, բայց ավելի այսպես լայն իմաստով, երբ դա դիտարկում ենք տարբեր երկրների իմաստով, դուք ասացիք ֆաբրիկաներ կան, այսպես տապատերկատվության տարածման կամ ֆեյքերի եւ այլ եւ այլը, այլ երկրներում կամ եթե այսպես տարածաշրջանային կամ միջազգային առումով ասենք, Հայաստանում օքեյ, քաղաքական խնդիրներ են լուծում, այլ երկրներում եւս քաղաքական խնդիրներ են փորձում լուծել ապատերկատվության տարածման, թե սա այլ նպատակներ է հետապնդում։ Նայեք, ես հիմա կխոսեմ, այսպես ասած, վարկածների մասին, որովհետև ապացուցային բազան բավականին բարդ հարց է այս դեպքում, բայց ամենամեր, ոնց որ ասած, մարմնի մոտ դա Ադրբեջանն է, որտեղ ակնհայտ աշխատում է պետական ֆաբրիկա ապատերկատվության, Հայաստանի դեմ ուղված ապատերկատվությունն են իրենք գեներացնում, դա անում են կեղծ կայքերի միջոցով, դա արվում է նաև օրինակ հայաստանյան օգտատերերի միջոցով, այսինքն մարդկանց հաշիվները կոտրում են սոցցանցերում, իրենց անունից տեղադրում այդ ապատերկատվություն։ Եթե ավելի լայն դիտարկենք, ապա օրինակ այս պահին լուրջ մեղադրանքներ կան Ռուսաստանի դեմ արևմուտքից, այն մասին, որ ուրեմն միտումնա, որ շահարկվում են ինչ-որ թեմաներ և տարածվում կեղծ ֆեյքերի, այնտեղ տրոլեր են անվանում, տրոլերի ֆաբրիկաների միջոցով, առնվազն կարող եմ ասել, որ մեզ էլ է այս թեման կպել, իհարկե
շատ բարդ է ասել, թե որ կողմից է գալիս եւ այլն, բայց կարծում եմ տվյալ դեպքում այդքան էլ դժվար չի հասկանալը, բայց Հայաստանին էլ են մեղադրում, օրինակ, կորոնավիրուսը տարածելու մեջ, պարբերաբար այսպես ալիքներ են բարձրանում, օրինակ Twitter-ում, որտեղ տարածվում է, որ Հայաստանում գործում են ախնի ամերիկան լաբորատորիաներ, Հայաստանում, Վրաստանում, եւ նաեւ միջինասիական երկրներում, բայց Հայաստանը այդ ցանկի մեջ է, որտեղ ուրեմն այդ կորոնավիրուսի ուրեմն բաները շտամմերը աճեցվում են, տարածվում են եւ այլն եւ այլն։ Այսինքն կա ակնհայտ իրարում զանգվածային տարածում, այսպես մի ֆերի, որը արվում է ելնելով ինչ-որ քաղաքական նպատակներից, կամ ուրեմն միջպետական պայքարից, կամ նաեւ ներքին ոչ միայն Հայաստանում, օրինակ նույն Թուրքիայում տրոլերի ֆաբրիկաները շատ ակտիվ են, Էրդողանը 2013 թվականից ունի հազարանոց բանակներ, որոնք աշխատում են եւ տարածում են ապրելակապությունը, այնպես որ մենք ստեղ հիմա այն որ ասում են պղտոր ջրում դուք որսալ, այս կորոնավիրուսը այն ամենա վառ դրա օրինակ։ Նո, էլ չասեն, որ մեղադրանքները հնչում են ամենաբարձր մակարդակով, օրինակ Չինաստանը մեղադրում է ԱՄՆ-ի վիրուսը ստեղծելու մեջ, ԱՄՆ-ն Չինաստանին դարում է հետախուզության կամ նախագաների եւ բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով։ Հիմա սա ապատերակատվություն է, թե ոչ, դժվար է ասել, մենք չունենք ոչ մի գործիք սաստուկելու, դրա համար այս ամենը մենք կարող ենք դիտարկել որպես մանիպուլյատիվ տեխնոլոգիաներ, որը այսօր ինստիտուտները նաև օգտագործում են իրար դեմ, անպայման չի դա fake։ Ամենաբարձր մակարդակով հնչում են ամենա չստուգվող ուրեմն past, ну, չակերտներով ասած past։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Ավասարյան, եւս մեկ հարց ձեզ։ Մեդիան որքանով է վերցնում այդ ապատերեկատվությունը նույն սոցցանցերից, որքանով է ազդվում մեդիան այդ ապատերեկատվությունից եւ հանդիսանում դրա տարածողն ու դրա տիրաժավորողը, այսպես ասած, թե մեդիան կարողանում է որակյալ կոնտենտով ազդել սոցցանցերի, ուրեմն նաեւ որակի ու կոնտենտի վրա, ինչպեսին այս փոխ ազդեցություն ապատերեկատվության տեսանկյունից, եթե ունեք նման դիտարկումներ, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այդպես հստակ տարանջատել այսօր ավանդական կամ պրոֆեսիոնալ մեդիան սոցիալական մեդիայից շատ դժվար է, որտեղ փոխկապակցված են շատ իրար հետ եւ նույն ավանդական մեդիան ինքը ներկայացված է նաեւ սոցիալական ցանցերում եւ պարզ է, որ տեղեկությունների եւ մտածումների փոխանակում շատ ինտենսիվ է տեղի ունենում եւ հաշվարկել, թե որտեղից հոսքերը ավելի մեծ են դեպի այլ տիրույթ եւ որ դեպքում է նրանք ավելի փոքր, շատ դժվար է, բայց այստեղ նաեւ շատ կարեւոր է հասկանալ, որ եւ սոցիալական ցանցերում տարբեր գործող սուբյեկտները եւ մեդիայում տարբեր գործող սուբյեկտները, նրանք շատ սերտ կապեր ունեն եւ քաղաքական շրջանակների հետ եւ տնտեսական շահերի հետ, եւ այստեղ ուզեք թե չուզեք եւ ավանդական մեդիան եւ սոցիալական մեդիան տեղի ունենում շատ լուրջ տեղեկատվական, եթե ոչ պատերազմներ, ապա հակամարտություն, հա, եւ մրցակցություն, եւ դա բնական է, որտեւ ասենք ներքին քաղաքական կյանքում, եթե կառավարությունը ընդունում է որևէ մոդել COVID-19-ի դեմ պայքարելու, ապա պարզ է, որ անդիմությունը հենց այդ ընտրված մոդելը, անկախ նրանից ինքը լավագույնն է, լավագույնը չի, եւ դա հնարավոր չի հասկանալ, ինքը բնականաբար քննադատելու է եւ ասելու է, որ այլ մոդելն է ճիշտ, հա, եթե կառավարությունը ընդունել է շվեդական մոդելը, ապա անդիմությունը միանշանակ խոսելու է, որ այս շվեդական մոդելը լավագույնը չի, ճիշտը գերմանական մոդելն է, եւ այդպես շարունակ։ Այսինքն, եւ եթե լուրջ քաղաքական շրջանակները այդպիսի հակամարտության կամ մրցակցության մեջ են գտնվում, բաց է, որ իրենց մոտ եղած ռեսուրսները, անվանենք մենք դա տրոլերի ֆաբրիկաներ, թե
PR ընկերություններ եւ այլն եւ այլն իրենք անելու են այն ինչ քաղաքապետ ձեռնտու է ռեալ քաղաքական ուժի։ Նույնը վերաբերում է բիզնեսին։ Պարզ է, որ կարգավորումները բիզնեսի այս կորոնավիրուսի ժամանակ նրանք կարող են բերել մեծ եկամուտներին առանձին ոլորտներին եւ հակառակը մեծ տնտեսական վնաս հասցնել մյուս ոլորտներին, եթե կիրառվում է այս կամ այն կարգավորման մոդել։ Եվ բնականաբար շրջանառության մեջ ունենալով հստակական գումարներ, այդ տնտեսական սուբյեկտները նույնպես վարձելու են համապատասխան, ուրեմն քարոշչա միջոցներ եւ քարոզիչներ, որոնք առաջ են տանելու հենց իրենց համար ձեռնտու գաղափարները այստեղ, այնպես որ մենք շատ դեպքերում որպես նոր երևույթ ենք ներկայացնում այդ ֆաբրիկաներին եւ այլն եւ այլն, բայց դա վաղուց մարդկության համար ծանոթ երևույթներ են եւ փոխվում են միայն տեխնոլոգիաները, բայց իրականում մենք նոր ֆենոմենի հետ այստեղ չենք առնչվում։ Դա սովորական տնտեսական, քաղաքական եւ այլ մրցակցության դրսեւորումներ են։ Եվ մենք ապրում ենք այո այս պայմաններում եւ երևի անհրաժեշտ է ամեն դեպքում, եթե պետությունը շահագրգռված է տեղեկատվական անվտանգություն ապահովել իր քաղաքացիների համար, այո, անհրաժեշտ է ունենալ նաև վստահելի փաստերի ստուգման հարթակներ, որը կարող է ունենալ միայն պետությունը, դա չի կարող անել ոչ առանձին վերցրած լրատվամիջոցը, դա չի կարող անել առանձին վերցրած հասարակական կազմակերպությունը, որոնք ուղղակի փաստերի ստուգման ծառայություն կմատուցեն, այդ ոչ թե փաստերի ստուգումը կօգտագործեն էլի նեղ նպատակների համար, ինչ շատ դեպքերում տեղի ունեն։ Շատ լավ, պարոն Նավասարյան, եւ մենք հիմա ածնում ենք արդեն, ուրեմն, համացանցից Facebook-ից ստացած մեր հարցերին, որ մեզ են ուղարկել։ Անդրանիկ Պողոսյանը Վանաձորից գրում է. Ես ինչպես ձեզանից շատերը տեղեկատվություն ստանում եմ լրատվամիջոցներից ու Facebook-ից, այդ թվում համաճարակի հետ կապված։ Ես ինչպես տարբերեմ ճիշտ ու սխալ տեղեկատվությունը, եթե անգամ, երբ անգամ մեր առողջապահության պատասխանատուները իրար հակասող հայտարարություններ էին անում։ Օրինակ, սկզբում իմացանք, որ սա սովորական գրիպի նման մի բան է, հետո ասացին, որ դիմակրելը մեծ նշանակություն չունի, քիչ ուշ փոխվեց ռետորաբանությունը, որ սա լուրջ վտանգ է եւ դիմակը փրկում է կյանքեր։ Այսինքն ստացվում է, որ խնդիր ունենք նույն հարցի շուրջ ոչ միայն կեղծ լուրը իրարից տարբերելու, այլ կեղծ իրականից տարբերելու, այլ իրականը իրականից։ Սա ինչպես կմեկնաբանեք, ես որպես շարքային սպառող ոնց պիտի ֆիլտրեմ իմ լրահոսը։ Խնդրեմ, Արգելի գործընկերներ։ Տիկին Ամրաբյան, գուցե ձերանից սկսենք։ Եթե կարելի, ես ներողություն, տեխնիկական խնդիր ունեի եւ պարոն Մարտիրոսյանի խոսքը մինչեւ վերջ չլսեցի եւ պարոն Նավասարդյանի մի փոքր դիտարկման հետ է դիտարկմանն էի ուզում արձագանքել, հետո կանրադառնամ իհարկե քաղաքացու հարցին։ Իհարկե համաձայն եմ լիովին, որ բոլորովին նոր իրավիճակ չէ եւ ապա տեղեկատվությունը արդեն տարիներ ի վեր, գուցե տասնամյակներ, դարեր ի վեր գործում է եւ ընդհանրապես որպես այդպեսին տեղեկատվական պատերազմ կամ հիբրիդային պատերազմը, եթե շատ այդպես հեռու գնանք, կարող ենք ասել, սկսվել է դեռևս մարդկության ծնունդից ի վեր, հա, օրինակ ասենք, ես հիբրիդային պատերազմ եմ կամ ապա տեղեկատվություն եմ համարում, եւ այն խնձոր տալը սատանայի օծի տեսքով ներկայանալով, այսինքն դա եւս հիբրիդային պատերազմի տեսակ է, որը չի փոխվում, մեծ հաշվով նպատակները, մարդկանց մոլորեցները եւ հանրային կարծիքի վրա ազդեցությունը, այսինքն նպատակը որպես այդպեսին չի փոխվում, իհարկե փոխվում են գործիքները, բայց այս դեպքում էլ եթե մոլորեցնելու քաղաքական հատկապես շահարկումների fake news-ի հիմնական նպատակն է որոշակի գաղափարական տարբերությունների հիման վրա ազդել հանրային կարծիքի վրա եւ տվյալ դեպքում գոնե հայաստանյան լոկալ իրավիճակում իշխանության նկատմամբ վստահություն, իշխանության նկատմամբ առկա վստահությունը
վերացնելուն է ուղված կամ ընդհանրապես վարկանիշի նվազեցմանն է ուղված, ապա այսօր մենք գործ ունենք ուղակի դրա հետևանքների հետ, այսինքն եթե սովորաբար հետևանքները ապատեղեկատվության այդքան կործանարար չեն լինում կամ կործանարար են շատ ավելի երկարաժամկետ կտրվածքով, այսինքն եթե նարատիվներ են տարածվում հակաժողովրդավարական, մարդու իրավունքների արժեքային գործընթացների դեմ եւ դրա հետևանքները մենք տարիներ հետո կարող ենք տեսնել եւ ինչ որ ժամանակ գուցե հնարավոր լինի դրա հետևանքների դեմ պայքարելու, ապա այսօր հետևանքները ուղղակի կարող են կործանարար լինել, այսինքն ուղղակի այստեղ ուզում եմ մեջ բերել հենց վերջերս Եվրահանձնաժողովի փոխնախագահի խոսքերը, որ եթե նախկինում տեղեկատվական պատերազմը ժողովրդավարության դեմ էր ուղված եւ վտանգում է ժողովրդավարությունը, ապա այսօր տեղեկատվություն, ապատեղեկատվությունը կամ fake news-ը վտանգում է հանրային առողջությունը եւ վտանգում է հանրային եւ հասարակական պետական անվտանգությունը։ Այսինքն այստեղ բավական մեծ է տարբերությունը եւ այս առումով նաեւ խնդիրները շատ ավելի եւ հետեւանքները շատ ավելի լուրջ կարող են լինել եւ նաեւ տեսնում ենք, որ լուրջ են։ Ինչ վերաբերում է անգամ առողջապահական համակարգում աշխատող անձանց եւ պատասխանատուների, նաեւ քաղաքականությունը մշակող պատասխանատուների իրար հակասող հայտարարություններին, սա հենց այդ վարկածների, որովհետեւ մենք գործ ունենք նոր հետազոտվող, դեռևս հետազոտության երկար փուլ անցնող հիվանդության հետ, եւ այո, մեկ օր կարող է պարզվել, որ սա, տեսեք, սկզբնական շրջանում ընդհանրապես այն դեկտեմբերին դեռևս կամ հունվարին ասվում էր, որ սա օդակաթիլային տարածվող հիվանդություն է եւ ընդհանրապես շատ ավելի արագ է մնում օդի մեջ, հիմա հանգել են այն եզրակացության եւ դրա համար բնականաբար ժամանակ էր պետք եւ հետազոտություններ, որ սա առավելապես կաթիլային է, այսինքն ծանր են դրա հարուցիչները եւ ավելի շատ ընկնում են մակերեսների վրա են մնում եւ այլն։ Սրանք բաներ են, որ ժամանակ է պահանջվում հետազոտելու, եւ այո, ինչ որ մի շրջան կարծում էին, որ գրիպ այնքան, եւ սա առավելապես գրիպային հետևանքներ է ունենում եւ իր մահացության ցուցանիշը շատ ավելի մոտ է սովորական գրիպներին, բայց այսօր տեսնում ենք, որ իր մահացության ցուցանիշը շատ ավելի բարձր է, գոնե 2-3 անգամ ավելի բարձր է, քան սովորական գրիպ, այսինքն սրա համար անշուշտ ժամանակ էր անհրաժեշտ, որպեսի գոնե մի քանի տասնյակ հազար հիվանդների վրա որոշակի դիտարկումներ եւ հետազոտություններ արվեն։ Բժշկական հետազոտությունները բավական լուրջ չենք են պահանջում եւ երկար ժամանակ են պահանջում, եւ դա է նաեւ պատճառը, որ այսօր դեռևս լուծման եւ բուժման իսկ կանխարգելման մասին հետո շատ ավելի երկար ժամանակ է անհրաժեշտ լինելու, դեռևս չեն գտնում լուծումներ։ Բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ քաղաքական նպատակներով տեղեկատվական այս ապատեղեկատվության այս խոսքը բավական խնդրահարույց է, որովհետև եթե այնուամենայնիվ ներպետական համակարգ տարբեր երկրներում ներպետական եւ լոկալ ապատեղեկատվական բական լուրջ պատերազմներ գրեթե չեմ դիտարկել, գոնե փորձել եմ գտնել տարբեր երկրներում, որովհետև այնինչ խոսում ենք հիմնականում համաշխարհային մակարդակով ապատեղեկատվության, գոնե Եվրահանձնաժողովը որոշակի մի քանի պետությունների անունները հստակեցնում, բայց սրանք առավել միջպետական խնդիրներ են։ Ես խոսում եմ մեր ներպետական խնդիրների մասին, որը շատ ավելի բարոյական տեսանկյունից շատ ավելի խնդրահարույց է, որովհետև եթե մենք հստակ սահմանում ենք, եւ դա արդեն վաղուց բոլորն են նաեւ սահմանում, այդ թվում նաեւ ընդդիմադիր գործիչները, որ մենք գտնվում ենք պատերազմական վիճակում եւ մենք պատերազմում ենք համավարակի դեմ եւ առաջնագծում են բժիշկները, իսկ պատերազմական վիճակում ուղղակիորեն անընդհատ հարվածել հենց բժիշկներին թիկունքից ուղղակի չի կարելի, սա անընդունելի է եւ սա իսկապես պետական անվտանգության տեսանկյունից բավական խնդրահարույց է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Մարտիրոսյան, ցանկանաք մեկնաբանել կամ պարոն Ավոսարդյան, նույն հարցը։ Ես մի երկու բան ասեմ, իհարկե շատ լուրջ հարց է, որը ինձ էլ է պարբերաբար սկսում, այսպես ասած, ուզել, ոնց ընտրել աղբյուրները, ոնց չսխալվել եւ այլն։
Այստեղ կարող եմ, եթե երկար, շատ երկար կտրվի, եթե կարճ մի երկու բան ֆիքսենք, էլի, առաջինը կարծիք չկազմել, չկարծրացնել սեփական կարծիքը հիմնված կարծածածի լսածի վրա, այսինքն փորձել ստեղծել այսպես դինամիկ կարծիք եւ ժամանակի ընթացքում նաեւ փորձել դրան ձևափոխել։ Հարաբերական, այսինքն կարծրացած գաղափարների ձևավորման ճանապարհով չգնալ։ Երկրորդը միշտ փորձել տարբեր արգյուններից օգտվել։ Եվ երրորդը, եթե մարդկանց մոտ կա այսպես ներքին ենթագիտակցական այսպես գայթակղություն, ընտրել են կարծիքը, որը դուրեկան է։ Մարդիկ կան, որ շատ աշխարհի վերջ լինի և ընկնում են ամենավատ հորը տեսական բաների հետևից։ Մարդիկ կան, որ ահավոր վախենում են, որ վատ կլինի և գնում են հնարավորինս լավ բաների, այսինքն ինչ որ մի բժիշկ, եթե ասում է լավ ալնելու է, սա պրտնելու է, բան չմնաց, սկսում են նրան մենակ լսել, որովհետև տենց ավելի կոմֆորտային է։ Մյուսն էլ մենակ հետևում է նրանց, ով ասում է հեսա վերջ, սաղս մեռնելու ենք, օգոստոսի 24-ին վերջի հիվանդը փռշտալու է, ու դա փոշիանա, գնա պրծնի։ Կարևորը նաև, ոնց որ ասած, քո վրա աշխատես, փորձես բռնացնել այն բաները, որ դու գայթակղվում ես և ընտրում ես այն կարծիքը, որը քեզ դուրեկան է։ Այնպես որ փորձել այսպես բազմակարծության մեջ հետևից գնալ և բազմաղբյուր ուրեմն ընկալման մեջ լինել և ժամանակի մեջ ընկալել, այսինքն դինամիկ, հենց այս COVID-ը վառ ցույց տվեց, որ մի բան, եթե ֆիքսում ես, կարող է մեկ օր հետո ինքը սխալ դուրս գա, ու այստեղ մեղավորներ չկան։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Նավասարդյան, եթե ցանկանաք նույն հարցի վերաբերյալ։ Այո, իհարկե, եկեք տարանջատենք, ինչ նպատակով է այս հարցը տրված։ Եթե ուղղակի մեր հեռուստադիտողը հետաքրասեր մարդ է և ուզում է հնարավորինս շատ տեղեկություն ունենալ, ապա այո, կան որոշակի մեդիագրագիտության կանոններ, որոնց պետք է հետևել։ Նախ, մինչև այս կամ այն տեղեկություններին վստահելը կամ գոնե հաշվի առնելը, պետք է հասկանալ ինչքանով է հեղինակավոր աղբյուրը, և դա այս ինտերնետի դարում բավականին հեշտ է ստուգել, ասենք, որոնում տալով տվյալ անձի վերաբերյալ ինքը իրենից ինչ է ներկայացնում, հաջորդը ինչպիսի խողովակով է ինքը հնչեցնում իր կարծիքը կամ մոտեցումը, արդյոք դա այն լրատվամիջոցն է, որը միշտ ձգտել է ունենալ կայուն լսարան, տասնյակ տարիների ընթացքում գործում է և անպատասխանաբար ունի որոշակի պարտավորություններ լսարանի առջև, այսինքն լուրջ է վերաբերում իր կողմից տարածվող ինֆորմացիայի նկատմամբ, թե դա մի լրատվամիջոց է, որը ստեղծվել է կարճ ժամանակաշրջանի համար, ասենք մի քանի տարվա համար, շատ կոնկրետ քաղաքական կամ այլ խնդիր լուծելու համար, հետո փակվելու է, այսինքն դա էլ շատ հնարավոր է ստուգել։ Եվ վերջո մեդիագրագիտությունը ենթադրում է, որ մարդիկ պիտի տարբերակում մտցնել, այսպես պայմանականորեն ասված, դեղին մամուլից և որակյալ մամուլից, և դա էլ որոշակի որոնումներ կատարելով, նույնիսկ եթե լավ չեք պատկերացնում մեդիա ինդուստրիան, շատ հեշտ կարելի է այդ տարանջատումը գտնել և բնականաբար ավելի շատ վստահել այն լրատվամիջոցներին, որոնք իրենց շուկայում տեղադրում են որակյալ լրատվամիջոցների սեգմենտում։ Այլ խնդիր է, թե դուք այդ տեղեկություններով հետաքրվում եք, որպեսզի ճիշտ վարկագից ձեզ համար որոշեք, թե դուք ինչպես եք վարվում այս պայմաններում։ Եվ այստեղ շատ ավելի կոնկրետ պատասխան կարող եմ տալ։ Հետևեք նրան, ինչ պահանջում են, թե ինչ խորհուրդ են տալիս ձեր երկրի, ձեր պետության պաշտոնական ատյանները, որտեղ նրանք ընտրել են մի մոդել, որի տակ հարմարեցնել են նաև առողջապահական համակարգի գործունեությունը և այլ բոլոր կարևոր կառույցների գործունեությունը, որոնք պետք է հաղթահարեն համաճարակը։ Եվ անկախ նրանից դա լավագույն մոդելն է, թե ոչ, մոդելի առկայությունը պաշտպանական ավելի լավ է, քան այն մոդելի բացակայությունը։ Այսինքն այն, ինչ պահանջվում են պաշտոնական ատյանները, պետք է դիտարկել որպես նվազագույն պահանջ և խստորեն հետևել այդ պահանջներին, անկախ նրանից դուք դրանում իմաստ տեսնում եք, թե ոչ։ Հա՞,
կարգապահությունը տվյալ իրավիճակներում կարևորագույն գործոններից է, բայց նվազագույն պահանջներին հետևելով չի նշանակում, որ դուք վրացուցիչ նաև բաներ չեն կարող անել, ասենք ինձ համար բավականին վառ օրինակ է այդ առումով երեխաների հետ կապված խորհուրդները, որ տալիս են մեր պաշտոնական այցաները կամ այն կարգավորումները, որ մտցնում են. Մինչև 6 տարեկան երեխան կարող է առանց դիմակի ման գալ. Ես խորհուրդ չէի տա հետևել այդ թույլտվությանը, դա պահանջ չի, դա թույլտվություն է, որտեղ ինչպես փորձ է տալիս մի շարք երկրների ուրեմն զարգացումները և պրակտիկան, դա իհարկե ապացուցված չի, դա էլի վարկած է, բայց կոնկրետ օրինակներ Իսպանիայում, որը մոտավորապես Իտալիայի պես վտանգավոր իրավիճակում էր գտնվում, խստորեն սահմանափակում էին երեխաների դուրս գալը տներից, եւ հիմա համատեք Իսպանիայի եւ Իտալիայի թվերը, որտեղ երեխաները իրենց օրգանիզմի առանձնահատկություններից ելնելով կարող են չհիվանդանալ, բայց հանդիսանալ ակտիվ վարակակիր, հասկանում եք, եւ ես ամեն դեպքում խորհուրդ կտայի հենց փոքր երեխաների այսպես մարդամեջ դուրս գալու այդ թույլտվությանը մի փոքր ավելի խիստ վերաբերել արդեն ինքնակարգավորման ձեռքերից ելնելով եւ ինքը մասին մտածելու առումով, քան ասենք եղած սահմանապակումների տեսակ սահմանապակումներն են ներառում։ Շնորհակալություն, պարոն Նասարյան, հաջորդ հարցը Սարգիս Ասլանյանն է հղում։ Սկզբի մասը վերաբերում է Տիգին Զորաբյանին, դրա համար Տիգին Զորաբյանը այստեղ չէ, կարծում եմ չեմ ընջեցնի։ Երկրորդ մասը վերաբերում է պարոն Մարտիրոսյանին, եթե ցանկանաք մյուսներ դել կարող եք պատասխանել։ Պարոն Մարտիրոսյան, Սարգիս Ասլանյանը այսպեսի հարց է տալիս. հնարավոր չէ արդյոք փակել մեսենջերը մի քանի օրով, որ ոչ մեկ չկարողանա գրի, ինչի եմ հարցնում, որովհետև միտեղ շփոթվում մեկնաբանություն ես գրում, կես ժամ հետո հարցակվում եմ մեսենջերին անձնական վիրավորանքներ եւ նամակներ ուղարկում։ Հնարավոր է, պարոն Մարտիրոսյան։ Նայեք, տեխնիկապես միգուցե հնարավոր է, բայց առաջինը դա երկրի վարկանիշի համար ահավոր հարված լինելու, երկրորդը տեխնիկապես էլ վատ լինելու, երրորդը հարցակողները ասեմ, որ այս չի, որ բոլորը Հայաստանում են նստած, եւ այստեղ մեր մոտ շատ խառն է, հա, սփյուրքը ու տեղացիները իրար հավեսով անպատվում են։ Ամենալավ խորհուրդը ուղղակի արգելափակեք այդ հայհոյան գրողներին, կարող եմ ոնց որ ասած տակ տեղից չէ, էլի խոսքը սպխում, նույն վիճակում էլ ես եմ, նենց որ ամենալավ բանը ասեմ ձեզ, երկու կանոն, առաջինը չնյարդայնանալ մոտավորապես այդ հայհոյներին, ընկալել նույն ձևով, ոնց որ երբ որ ճնճղուկը թռնում է եւ ծրտում է ձեր գլխին, դա հիմա ճնճղուկը հատուկ չի արել, ուղղակի իր ֆիզիոլոգիան եւ մետաբոլիզմն է այնց աշխատում, մարդը կա իր մետաբոլիզմը այդքան այդ ձևով աշխատում, ինքը մենակ հայոյան կարտադրում, հիմա այդ է լուրջ մի ընդունեք, երկրորդն էլ արգելափակեք, այնց ավելի հեշտ է, քան դնել ամբողջ երկրով պլոմբել մեզ։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե այլ պատասխաններ կան նշված հարցին, խնդրեմ։ Չկան։ Ես ուզում եմ ուղղակի մեր օգտատիրոջը հուշել եւ հորդորել, որ ցանկացած լուծում չէ, որ սահմանափակումներով է հնարավոր, լուծումները շատ-շատ տարբեր են եւ սահմանափակումները ընդհանրապես ամենածայրահեղ միջոցն են, որը որ պետությունը հաստատ չպետք է անի, այսինքն դուք ինքներդ կարող եք ուղղակի փակել Messenger-ը կամ փորձել ուղղակի deactivate լինել Facebook-ից, եթե դա իսկապես, որովհետեւ իսկապես շատ հաճախ մարդկանց վրա վերջին շրջանում ազդում է ընդհանրապես Facebook-յան տիրույթում կամ սոցիալական ցանցերում, նաև YouTube-ում տարածվող տեսանյութերի գրառումները, եւ դա նաեւ հոգեբանական ազդեցություն է, որտեւ վերջին նաեւ շրջանում կորոնավիրուսի տարածման ընթացքը ուղեկցվում է նաեւ հոգեբանական լուրջ խնդիրներով եւ դա ազդեցություններով ու հետևանքներով։ Պետությունը
ամենավերջին ամենավերջինը հենց պետությունը պետք է լինի, եթե գնա որևէ սահմանափակումների սրան եւ սրան ես կտրականապես դեմ եմ, սա կարող է արվել բացառապես այն իրավիճակում, երբ դա պետական անվտանգության բավական լուրջ սպառնալիք է, միայն այդ դեպքում կարող է որևէ միջամտություն տեղի ունենալ պետության կողմից, իսկ պետության կողմից սահմանափակել մեսենջերը ուղղակի որևէ կերպ անգամ քննարկման ենթակա չէ։ Ուզում նաև շնորհակալություն հայտնել պարոն Նավասարդյանին, իսկապես կարևոր դիտարկման համար, որ միայն սահմանափակումներին չէ, որ պետք է հետևել պարետի կողմից, հա, սահմանափակումներին արդեն անցնում եմ այլ դաշտ, պետք է հետևեն քաղաքացիներ, այսինքն եթե պարտադիր է դիմակը, դիմակը պարտադիր դնելուց բացի նաև այլ գործողություններ իրականացնեն զգուշության բոլոր հնարավոր միջոցները, որովհետև իսկապես սա այնպիսի իրավիճակ է, այնպիսի ճգնաժամ է, որտեղ միայն պետական գործողությունները չէ, որ արդյունավետ կլինեն, եթե հասարակության սոցիալական պատասխանատվությունը, եթե հասարակության կողմից չլինեն այդ ընդառաջ քայլերը, պետությունը ամենախիստ միջոցներն անգամ կիրառելով պարզապես չի կարող սրա դեմ պայքարել։ Սա իսկապես շատ կարևոր է եւ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին հնարավորինս, իսկապես դժվար է, ես շատ լավ հասկանում եմ, ինձ համար էլ շատ դժվար է կրել դիմակ, անընդհատ ախտահանել ձեռքերը, բայց դա է այս իրավիճակում եւ առաջիկա ամիսներին հուսով եմ եւ ոչ թե տարիներին, բայց կան նաեւ կանխատեսումներ, որ տարիներին եւս մենք ստիպած ենք լինելու այս ռեժիմով ապրել, ամենց որ պետք է դրամադրվենք եւ հասկանանք, որ սա է իրականությունը։ Հարգելի գործընկերներ, հետեւյալ հարցն է հետաքրքիր, քանի որ ապատեղեկատվությունը տարածվում է մեծամասամբ սոցիալական ցանցերով, որը հիմա սկսել է փոխարինել ուղղակի բամբասանքների մեխանիզմին, նաև ինչ է հնարավոր անել սոցիալական ցանցերում այդ ապատերեկատվությունը քչացնելու, նվազեցնելու ուղղությամբ։ Արդյոք հնարավոր է տվյալ սոցիալական ցանցերի ղեկավարությունների հետ պայմանավորվել, ասենք մենք գիտենք, որ սոցիալական ցանցերը, նույն Facebook-ը եւ այլ սոցիալական ցանցեր աշխատում են հետեւյալ մեխանիզմով, որքան շատ են կոմենտները տվյալ նյութի տակ, որքան շատ են, այսինքն մեկնաբանությունները կապչուն դրանք կլեն հայույանք եւ այլ եւ այլը, ինքը բարձրացնում է տվյալ նյութի ռեյտինգը եւ ինքը ավելի տեսանելի եւ դիտելի է դառնում եւ ըստ այդ էլ տարածվում ավելի կապչունի, թե այդ նյութը ինչ կոնտենտ է իր մեջ ներառում։ Արդյոք հնարավոր է որոշակի պայմանավորվածություններ, այսինքն այս քանի որ գլոբալ պանդեմիա է, գլոբալ ճգնաժամ է, իրենք եւս փոխեն իրենց ալգորիթմները, պարոն Մարտիրոսյան, հնարավոր է նման բան։ Սոցցանցերի հետ համագործակցություն ոչ միայն հնարավոր է, այնպես բան կա, Facebook-ը օրինակ ունի ուրեմն հաստերի ստուգման մեծ ցանց, որը ուրեմն իր մեջ ներառում է հասարակական կազմակերպություններ տարբեր երկրներում, որոնք ստուգում են, գտնում են ապատերեկատվությունը, ուղարկում են Facebook-ին եւ ինքը օրինակ նվազեցնում է այդ տիպի նյութերի ցուցադրումը։ Հայաստանի դեպքում ցավոք սրտի դեռ այդ մեխանիզմը չի գործում։ Ես գիտեմ, որ հիմա ինչ որ շարժ կա, ինչ որ փորձեր կան այդ կապերը ստեղծելու, բայց դեռ որ դա օթում է ու Հայաստանի դեպքում այդ խնդիրը լուրջ է, որովհետև բնականաբար հայերեն Facebook-ի ադմինները չեն ստուգում, ինչ է տարածվում եւ այլն, այդ տեսանկյունից ես բաց բրիֆ բաց դաշտ է։ Չնայած ասեմ, որ այստեղ հակառակ կողմներ կա շատ լուրջ, այն է, որ սոցցանցերը փաստացի հիմա զբաղվում են բացահայտ գրաքննությամբ եւ իհարկե իրենք հերացնում են բազմաթիվ զառանցանքներ, վտանգավոր նաեւ, բայց ձերի հետ նաեւ հերացվում են ես ասած այլ ընտրանքային կարծիք տարածող օրինակ տեսանյութերը, դա շատ ակտիվորեն հիմա անում են Facebook-ը եւ YouTube-ը եւ բավականին ոչ, ես ես այդ օրինակը, որ ամենասկզբում ասացի, վառ օրինակ է, այսինքն առողջապահության համաշխարհային կազմակերպության ասացը առավոտվա ու երեկոյնվա իրարից տարբերվում է եւ առավոտվա ասացը Facebook-ը փաստացի գցել էր իր վեյքային, ուրեմն ցանկի մեջ եւ մարդկանց մոտ զգուշացումներ էր տարածում եւ դնջում էր գրառումը, այնպես որ
Նենց չի, որ սա միանշանակ է և իր մեջ նույնպես վտանգներ է պարունակում, բայց այսօր վերջությամբ Հայաստանյան Facebook-ը լրիվ բաց վիճակում է, համ վատ, համ լավ է։ Ինֆոդեմիայի համար պարար թող է ստեղծված։ Պարոն Ավասարյան, ցանկանաք նույն հարցին անդրադառնալ։ Այո, եթե կմիացնեմ նախորդ հարցի պատասխանից, նախ ցանկացած արգելապակումները տեղեկությունների փոխանակման և տարածման, նրանք անմիջապես առաջացնում են կասկածամտություն օգտատերերի մոտ, որ ինչ որ տեղեկություններ փորձում են հանրությունից սակցնել։ Եվ այդ առումով ցանկացած արգելապակում են կարող է հակառակ էֆեկտ ունենալ և ասենք տեղեկատվական անվտանգության առումով և խուճապի տարածման առումով շատ ավելի բացասական հետևանք ունենալ, քան ասենք ավելի լիբերալ մոտեցումը։ Դա այստեղ շատ հավասարակշռված քաղաքականություն պետք է իրականացնել։ Ինչ վերաբերում է սոցիալական ցանցերի ադմինիստրացիայի հետ աշխատանքին, ապա դա ուղղակի շատ անհրաժեշտ բան է։ Բնականաբար Հայաստանի նման պետության դեպքում, երբ լսարանը, ասենք, սոցիալական ցանցերի համար շատ փոքր է, դժվար է կառուցողական և հետևողական աշխատանքներ տանել սոցիալական ցանցերի ադմինիստրացիայի հետ և համաձայնությունների գալ, բայց Հայաստանը կարող է միանալ ավելի խոշոր միավորումների, ասենք, գործունեության, ասենք, Եվրամիությունը ունի սոցիալական ցանցերի հետ համագործակցության բավականին կոնկրետ կարգեր, և միանալ այդ կարգերին և փորձել այդ կարգեր օգտագործել ինպաստ մեր տեղեկատվական անվտանգության անհրաժեշտ է, և փոխարենը արգելափակել, ինձ թվում է այստեղ տիրախային և կետային աշխատանք է պետք, որը կարծես թե մեզանում չի իրականացում։ Մենք ունենք օրինակներ, երբ մարդիկ որոշակի տեղեկություններ տարածելու համար սոցիալական ցանցերում կալանավորվել են, բայց իրենց գրառումը, որի համար իրենք կալանավորվել են, շարունակում է մնալ կախված, և նրանք չեն արգելափակել։ Այդպիսի կետային արգելափակումները, համագործակցելով սոցիալական ցանցերի ադմինիստրացիայի հետ, ուղղակի անհրաժեշտ են, և այստեղ շատ հետևողական աշխատանք է պետք թարգմանել բովանդակությունը, պաշտոնական մակարդակով ներկայացնել այնտեղ ինչ է ներկայացված, և հասնել նրան, որ արգելափակվեն այս կամ այն օգտատերերը, կամ գոնե իրենց առանձին վերցրած գրառումները, իրենց առանձին պրոֆիլները, դա ուղղակի անհրաժեշտ աշխատանք է, և դրան շատ լուրջ ուշադրությունը պետք դարձնել։ Շնորհակալություն, Տիկին Աբրամյան, ընտրեմ, եթե ցանկանաք։ Շնորհակալություն, ես համենայն դեպս որքան ուսումնասիրել եմ, Եվրամիությունը արդեն իսկ աշխատել է, և արդեն երկու ամիս որքան դիտարկել եմ Facebook-ի, YouTube-ի, Google-ի, անգամ ոչ այնքան այդպես տարածված ցանցերի, Reddit-ի հետ է աշխատել, և արդեն իսկ ստեղծվել են որոշակի ալգորիթմներ, որոնք ուղղակի արգելափակում են կեղծ լուրերի, և այդ անհետ-հետ հաճախ, այսպես ասած, կոնսպիրոլոգիական լուրերի տարածումը, դրանք իրականացվում են որոշակի ալգորիթմներով, և գուցե այստեղ նաև համաձայն եմ պարոն Մարտիրոսյանի հետ, որ գուցե որոշակի նաև սահմաններ էլ անցնում են, բայց Հայաստանը այդ առումով իսկապես դեռևս չի մտնում, որտեղ մեր գովազդային ալգորիթմները բոլորովին տարբեր են, և ի վերջո, օրինակ, ինչպես սահմանափակես կամ կանխես նաև ալգորիթմերով, որ ինչ-որ օգտատիրոջ կամ հենց բժշկի լայվը, որտեղ նա ուղղակի ասում է դիմակ մի կրեք, որովհետև դիմակի այս որոշումը իշխանությունները կայացրել են, որովհետև դիմակի խմբականակ են բերել և դա իրանց պետք է վաճառել, կամ օրինակ ասում է, որ սա Սորոսականների և հենց Սորոսի տարածած այս վիրուսն է, իր լաբորատորիայում ստեղծած վիրուսն է, և հենց քանի որ իշխանություններն էլ Սորոսական են, դա փորձում են տարածել։ Սրա դեմ նառնելը, մի տեսակ ես արդեն չեմ պատկերացնում, որովհետև կամ պիտի օգտատիրոջ ուղղակի էջը փակել, որպես ապատեղեկատվություն, որին ես անձնապես դեմ եմ և կարծում եմ, որ դա խոսքի ազատության որոշակի սահմանափակում է, և եթե դա այս դեպքում իրապես պետական կամ հանրային անվտանգության տեսանկյունից դեռևս
խիստ անհրաժեշտ չէ, այստեղ գուցե պետության միջամտությունը անընդունելի լինի, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ լուծումներ անհրաժեշտ են եւ լուծումներ պետք է գտնել, նաեւ համագործակցելով միջազգային տարբեր կառույցների հետ, նաեւ հենց սոցիալական ցանցերի հետ։ Իդեպ Եվրամիության social truth հարթակը, որը Horizon 2020-ի ծրագիրներ նախագիծներ, որ այդպես երկար տարիներ փորձեր արվում գործարկել, արդեն իսկ այս պանդեմիայի շնորհիվ տվյալ դեպքում բավական ակտիվ սկսեց գործել, դեռևս իհարկե մեզ համար դա շատ օգտակար չի, բայց կարծում եմ հետագայում եւս այս առումով մենք fake news-ի դեմ պայքարի առումով կարող ենք աշխատել այս հարթակի հետ եւս։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ հետաքրքիր քննարկման համար։ Մենք ամփոփում ենք քննարկումը ամփոփիչ խոսքի տեսքով, եթե ցանկանում եք 1 րոպեի ընթացքում արտահայտել ձեր տեսակետը եւ ամփոփել քննարկումը, խնդրեմ, եթե նման կարիք կա։ Ես ուղղակի ուզում եմ հորդորել եւս մեկ անգամ մեր քաղաքացիներին, որ լինեն զգուշավոր եւ գիտակցեն, որ իրենց հարազատների, իրենց բարեկամների, իրենց երեխաների, ծնողների առողջությունը այս դեպքում, տվյալ դեպքում իրապես կախված է հենց իրենցից։ Փորձեն հնարավորինս զգուշավոր հետևել բոլոր պարտադիր սահմանափակումներին եւ ոչ պարտադիր նաեւ գործողություններ իրականացնեն ի բարերություն հենց իրենց ընտանիքների եւ իրենց հարազատների։ Շնորհակալ եմ, Տիկին Աբրամյան, այլ կարծիքներ։ Մինս կարծիք չի, ուղղակի ասեմ, որ լավ կլինի վերջը։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, պարոն Ավասարյան, եթե ցանկանաք։ Ես ելնելով երեկվա մեր զարգացումներից ուզում էի կոչ անել ամեն դեպքում հնարավորինս խուսափել զանգվածային որևէ միջոցառումներից, որոնք կարող են հիմք դառնալ վարակի տարածմանը եւ շատ լուրջ նոր մարտահրավերների առաջ մեզ կանգնացնել։ Եվ եթե ասելիքներ ունեք, օգտագործեք տեղեկատվական հարթակները վիրտուալ, ինչպես մենք այս հաղորդման ընթացքում օգտվեցինք ժամանակակից տեխնոլոգիաների հնարավորությունները, կարծում եմ դա ոչ պակաս ազդեցություն է ունենում հանրային կյանքի վրա, քան փողոց դուրս գալը։ Եվ դա շատ լուրջ խնդիր է, որին պետք է բոլորը շատ մեծ պատասխանատվությամբ ընդունենք։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, քննարկմանը մասնակցելու համար։ CV.net-ը կազմակերպեց քննարկում, համավարակ եւ տեղեկատվարակը խորագրող մեր բանախոսներն էին Գայան Աբրամյանը, Սամվել Մարտիրոսյանը, Բորիս Նավասարդյանը, քննարկումը կազմակերպվեց Թուֆենկյան հիմնադրամի աջակցությամբ։ Կրեք դիմակ, ախտանվեք բարբերաբար եւ բարի սոցիալական հերավորություն։ Առողջ եղեք, մինչ նոր հանդիպում։